Ողջույն սիրելիներս, այսօր հունվարի 14-ն է և լուսնային 22-րդ օրը։ Լուսինը 2 օր կլինի նույն դիրքում, բայց վաղը ձեզ չեմ թողնի առանց լուսնային օրվա։ Հետո արդեն լուսնային ժամերը կսկսեն փոխվել, հիմա դեռ 1 ամբողջ օր են նույն դիրքում։ 22-րդ լուսնային օրը փորձությունների օր է, բայց պասիվ և հիմնականում անհաջող, հատկապես լուրջ ձեռնարկումների համար։ Շատ գաղտնիքներ կարող են բացահայտվել այսօր։ Ովքեր դժվարանում էին որևէ հարցին լուծում տալ, ապա այսօրը ձեզ մոտ նոր գաղափարներ կլինեն և կկարողանաք ամեն հարցի լուծում տալ։ Սովորաբար այսօրը կոչում են իմաստության օր։ Շատ քիչ կլինեն զգացմունքներ, ամեն ինչում կլինեք բավականին սառն, անգամ երեխաների հանդեպ։ Եթե ցանկանում եք ինքնակրթվել, ապա այսօրը կարող եք սկսել։ Ինչպես նաև կարող եք ձեռք բերել նոր գիտելիքներ տարբեր ոլորտներից։ Հետաքրքրությունը գիտելիքների հանդեպ շատ մեծ կլինի։ Բայց յուրաքանչյուր գիտելիք պետք է օգտագործել լավի համար, այլապես նա կշրջվի ձեր դեմ։ Օրը կանցնի շատ հարթ և հանգիստ։ Նոր բիզնես հարկավոր չէ սկսել։ 22-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է՝ փիղ Գանեշան, Շիվայի որդին, կոտրված ժանիքով, մագաղաթով և ոսկե բանալիով։ Հղիություն և բեղմնավորում։ Այսօրը բեղմնավորված մարդիկ երջանիկ և իմաստուն կլինեն։ Լուսնային 22-րդ օրը ծնվում են ակտիվ մարդիկ, որոնք սովորաբար ապրում են մինչև խոր ծերություն։ Իրենք իմաստության ավանդույթների պահպաններն են, երբեմն մարգարեական պարգևներ ունենալով։ Իրենք գերազանց ուսանողներ են, ովքեր հեշտությամբ ընկալում են ցանկացած դաս։ Իրենք շատ առողջ են լինում մինչև խոր ծերություն։ Շնորհալի, աշխատասեր, ազնիվ ու գործունյա մարդիկ են։ Նրա խնդիրն է կյանքում ավելացնել հոգևոր հարստությունը պայքարել արդարության համար, սակայն նրան բնորոշ է անճկունությունը, սեփական իրավացիության համոզմունքը, ինչը միշտ չէ, որ դուր է գալիս շրջապատին։ Սա միայն այն օրն է, բո ամբողջ լուսնային ցիկլի ընթացքում, երբ քաղցրեղենի օգտագործումը ցանկալի է։ Ինչպես միշտ շատ օգտագործեք բանջարեղեններ և ձկնեղեն։ Սա նրվածք։ Այսօր կարող եք կտրել ձեր մազերը միայն վնասված ծայրերը։ Սա կօգնի բարելավել շնչառական և արտազատվող համակարգերը։ Բայց կարճ սանրվածքներ հարկավոր չի անել։ Դա կարող է խնդիրներ առաջացնել ֆինանսական ոլորտում, ինչպես նաև հարկավոր չէ կտրուկ փոխել արտաքին տեսքը։ Նաև հարկավոր չէ սափրել ամբողջ գլուխը։ Մազերի ներկում։ Այսօր չի կարելի փոխել մազերի երանգը։ Եթե ներկեք բնական գույնով, ապա դա ձեզ կօգնի հասնել բարձրունքների, կբարելավի ձեր բիզնեսը և բարեկեցությունը։ Մազերը թողեք այնպես, ինչպես կա, ոչ մի էքստրավագանտ բաներ մի արեք դրանց հետ։ Կարող եք սանրել ձեր մազերը 3 անգամ։ Բիզնես և աշխատանք։ Անհաջող օրը ձեռնարկումների համար ընդհանրապես բոլոր, քանի որ 22-րդ լուսնային օրվա ձեռնարկումները հիմնականում մնում են միայն թղթի վրա։ Բայց աշխատանքի ընդունելության համար հիանալի օր է։ Լավ օր է նաև փիլիսոփաների, գիտնականների և հետազոտությունների համար։ Նրանք կարող են այդ օրը բացահայտում անել, ինչը մեծ նշանակություն ունի կյանքի պրակտիկայի համար։ Հարմար օր է պետական գրանցման և մասնավոր դպրոցի կամ ուսումնական դասընթացների բացման համար։ Այսօրը բացվող կարի դասընթացները, փափուկ խաղալիքների գործունեությունը կամ որևէ գործ, որը կապված է սղոցելու հետ, շատ բարեհաջող կլինի։ Անձնական կյանք։ Լավ ժամանակ է միայնակ մնալու, խորելու և աղոթելու համար։ Էզոտերիզմ։ Այսօրը կարող եք զբաղվել գուշակությամբ, բայց ոչ քարտերով։ Կարող եք նաև մեդիտացիա անել։ Այսօր ավելի հեշտ կկարդաք Սուրբ գրքերը, Աստվածաշունչը։ Երազները սովորաբար իրականանում են։ Եթե երազում գիրք, նամակ կամ բալանի եք տեսնում, նշանակում է լուրջ փոփոխությունների շեմին եք, որից դեռ 1 քայլ հեռու եք։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք երիկամներին, միզածորաններին, միզապարկին, երակներին, մաշկին, ենթաստամոքսային գեղձին, ինսուլինին և գլյուկագոնի մակարդակին։ Վիրահատություններ կարելի է, բայց ոչ այս օրգաններում։